Շնորհակալություն։ Շնորհակալություն եմ հայտնում ազգային ժողովին, ազգային ժողովի պատգամավորներին, ոչ միայն այսօրվա քննարկման համար, այլ նախորդ տարվա ընթացքում դատախազության և քրեական հետապնդման այլ մարմինների հետ ծավալած համագործակցության համար։ Առիթից օգտվելով շնորհակալություն եմ ուզում հայտնել նաև իմ բոլոր գործընկերներին, բոլոր դատախազներին, քննիչներին, օպերատիվ աշխատակիցներին, ովքեր 2021 թվականին անխոնջ, բարեխիղճ ծառայություն են իրականացրել։ 2021 թվականը հեշտ տարի չի եղել մեր երկրի համար։ Այդքան ժամանակ չի անցել և հուսով եմ բոլորիս հիշողության մեջ է։ Հետ պատերազմական, հուզական միջավայրը, մթնոլորտը, տեղի ունեցող իրավակարգին սպառնացող ամենօրյա գործողությունները և այս ամեն ինչի մեջ համապետական ազգային ժողովի ընտրությունների կազմակերպում։ Եվ հիմա հետ նայելով, երևի հրաշքով կարելի ասել, որ մենք ունեցել ենք պահպանված իրավակարգ և ունեցել ենք հստակ օրինականություն։ Եվ այս ամեն ինչի մեջ ներդրում ունեցած յուրաքանչյուր պետական ծառայող արժանի է համարժեք գնահատականի, արժանի է շնորհակալության։ Հատկապես իրավապահ մարմինների համար նմանատիպ փորձությունները հնարավորություն են գնահատելու համապատասխան ինստիտուտների կայացվածության և իրենց հիմնական դերին, նշանակությանն ու կոչմանը պատրաստ լինելուն։ Հետևություններ վստահ են բոլորը դեք արել, մեր ժողովուրդն է հետևություններն արել, թե ինչ տեսակ իրավիճակում մեր երկրի իրավապահ մարմինները ինչպես են հավատարիմ մնացել իրենց պարտքին, իրենց երթմանը, և այլևս անբեկանելի է, և թող որևէ մեկի մտքով այլևս չանցնի, որ մեր երկրի իրավակարգը ռիսկերի ենթարկելուց կամ հարձակում գործելուց պետք է անպայման նկատի ունենա, որ Հայաստանի Հանրապետության իրավակարգը պաշտպանված է, Հայաստանի Հանրապետությունում իրավակարգը իրենց գործին նվիրյալ, ապաքաղաքական և հայրենասեր մարդկանց ձեռքերում է։ Ես 6-րդ անգամ եմ դատախազության աշխատանքի արդյունքները ներկայացնում ազգային ժողովում։ Հայաստանի Հանրապետության 8 գումարման ազգային ժողովներից 4 գումարման ազգային ժողովների հետ աշխատել եմ։ Եվ բնականաբար, եթե այդ 6 տարիների ընթացքում 4 գումարման ազգային ժողով է եղել, դա արդեն նշանակում է իրադարձությունների բուրըն, ծավալուն լինելու մասին այդ ժամանակահատվածի։ Անդրադառնալով պարոն Վիգեն Խաչատրյանի նշած խոսքում բարձրացած հարցերին, որպես Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի, Հայաստանի Հանրապետությունում ցանկացած տեսակի գործունեություն իրականացնող, դա կլինի քաղաքական, տնտեսական, սոցիալական, ուղղակի պարզ քաղաքացու կեցվածքի բոլոր սուբյեկտներին իմ հորդորն է և իմ խորհուրդն է բացառապես օրինապահ և իրավունքի տառին համապատասխան վարքագիծը։ Բոլոր իրավիճակների ժամանակները միշտ անցնում են և ամենապաշտպանված վիճակը և ամենաանվտանգ վիճակը դա իրավահպատակ և օրինապահ վարքագիծ դրսևորելն է։ Ինչ վերաբերում է պարոն Ալեքսանյան ձեր կողմից նշած դանդաղելուն, պարզ քաղաքացիները, այո, շատ հաճախ մեր աշխատանքին նրբություններին ծանոթ չլինելով, ակնհայտորեն միշտ կարող են ունենալ ակնկալիքներ, բայց իրավական պետությունում իրավական մեխանիզմները ունեն իրենց ընթացակարգերը։ Եթե դուք էլ եք են կարծիքին, որ դանդաղում է, ես պատրաստ եմ ձեզ ավելի մանրամասն ներկայացնել, թե այդ աշխատանքը ինչ ահռելի մեծ աշխատանք է, ինչ մեծ դժվարություններ ունի, և այդ դժվարությունների մի փուլում ենք հիմա, որտեղ նաև ազգային ժողովի աջակցության կարիքն ենք ունենալու օրենսդրական փոփոխությունների միջոցով այդ ամբողջը ավելի
օպերատիվ ավելի արդյունավետ դարձնելու համար։ Բոլորիդ հաջողություն եմ մաղթում, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը, հայ ժողովրդին հաջողություն։